Եթերում ազատ լուրերի գլխավոր թողարկումն է, ստուդիայում ձեզ համար աշխատում են Արա Աբրահամյանը եւ Մարի Մինասյանը, բարի երեկո, օրվա իրադարձությունները նախ համարոտ։ Նիկոլ Փաշինյանի իտալական La Repubblica բարբերականին տված հարցազրույցը, որում վարչապետը խոսել է Ռուսաստանի որպես դաշնակից երկիր ստանձնած պարտավորությունները չկատարելու պատճառների մասին, իրարանցում է առաջացրել Մոսկվայում։ Հարցազրույցին անդրադարձել է Կրեմլի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Մոսկվան հանդես է գալիս հայ-ադրբեջանական սահմանին հապկի առաքելության տեղակայման օգտին, հայտարարել է Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Նա նաև արձագանքել է վերջին օրերին Հայաստանի առաջին դեմքերի հնչեցրած հայտարարություններին։ Հապկում Հայաստանի Հանրապետության մշտական եւ լիազոր ներկայացուցիչը հետ է կանչվել։ Վիկտոր Բիագովը նշանակվել է Նիդերլանդների թագավորությունում Հայաստանի դեսպան եւ քիմիական զենքի արգելման կազմակերպությունում Հայաստանի մշտական ներկայացուցիչ։ Այսօր նաեւ այլ նշանակումներ են եղել։ Կբարեփոխվի պետական նպաստների նշանակման ոլորտը։ Կառավարության հեղինակած պետական նպաստների մասին օրենքի նախագիծը քննարկվել է ազգային ժողովի աշխատանքի եւ սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի հերթական նիստում։ Կաշարքի միջոցով առողջական վկայական ստանալու եւ օթային ճանապարհով Հայաստան առանց հայտարարագրման ադամանդանման քարեր եւ բրենդային հագուստ ներմուծելու փորձեր։ Զբոսաշրջային կոմիտեն այս տարի աջակցում է 17 փառատոնների անցկացմանը, որը հնարավորություն կտա Հայաստանին դառնալու ճանաչելի որպես զբոսաշրջության հետաքրքիր ուղություն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունել է Կորեայի Հանրապետության առևտրարարության բերական պալատի նախագահ Տայևոն Չեի գլխավորած պատվիրակությանը, որի կազմում ընդգրկված են նաև տարբեր ոլորտներում գործունեություն ծավալող գործարարներ։ Վարչապետը ողջունել է պատվիրակության այցը Հայաստան եւ ընդգծել Հայաստանի Հանրապետության կառավարության շահագրգռվածությունը ակտիվացնելու առևտրատնտեսական գործակցությունը Կորեայի Հանրապետության հետ։ Նիկոլ Փաշինյանը վստահություն է հայտնել, որ այցը կնպաստի նաև գործարար կապերի խորացմանը։ Կորեայի Հանրապետության առևտրարարության բերական պալատի նախագահն էլ նշել է, որ պատրաստ են նոր ազդակ հաղորդել տնտեսության եւ ներդրումների բնագավառում հայ-կորեական գործակցության զարգացմանն ու ընդլայնմանը։ Այս համատեքստում քննարկվել են մեր երկու բիզնես միջավայրի բարելավման ուղղությամբ իրականացվող քայլերին, տարբեր ուղղություններով ներդրումային ծրագրերի հարաբերություններին, հնարավորություններին։ Օրերս վարչապետ Նիկոլ Փաշինյանի իտալական La Repubblica պարբերականին տված հարցազրույցը իրարանցում է առաջացրել Մոսկվայում, բանն այն է, որ Հայաստանի վարչապետը խոսել է Ռուսաստանի որպես դաշնակից երկիր ստանձնած պարտավորությունները չկատարելու պատճառների մասին, նաև նկատել, թե կարծես այդ երկիրը մտադիր է լքել հարավկովկասյան տարածաշրջանը։ Փաշինյանի հարցազրույցին նախ անդրադարձել է 10 գործակալությունը ներկայացնելով անանուն դիվանագիտական աղբյուրի տեսակետը, ապա Կրեմլի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը վերջինը շեշտել է, որ Ռուսաստանը այս տարածաշրջանից հեռանալու մտադրություն չունի։ Այն, որ Հայաստանի հանրությունը խորը հիասթափություն է ապրել եւ ապրում հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գործելակերպի վերաբերյալ այդ առումով կարծում եմ ակնհայտ է։ Հայտարարել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը իտալական La Repubblica պարբերականին օրերս տված հարցազրույցում, պատասխանելով լրագրողի այն հարցին, թե այն պարագայում, երբ դեռևս Հայաստանի Հանրապետության որոշ տարածքներ շարունակում են Ադրբեջանի կողմից օկուպացված մնալ, ինչպես է բացատրում Ռուսաստանի չմիջամտելու եւ հապկի պարտավորությունները չկատարելու պահվածքը։ Ըստ Փաշինյանի, սա է նաեւ պատճառը, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության 2022 թվականի աշնանը Երևանում տեղի ունեցած գագաթնաժողովի ընթացքում Հայաստանը չվավերացրեց, չմիացավ փաստաթղթերի եւ որոշումների ընդունմանը։ Այնուամենայնիվ Փաշինյանը հարկ համարեց ընդգծել, որ Հայաստանի անվտանգային ճարտարապետությունը կապված է եղել Ռուսաստանի հետ, բայց այսօր, երբ Ռուսաստանը զենք զինամթերքի եւ ռազմամթերքի կարիք ունի, անգամ ցանկության դեպքում չի կարող ապահովել Հայաստանի անվտանգությունը։ Այստեղ այս օրինակը մեզ պետք է ցույց տա, որ անվտանգային ոլորտում կախվածություն կամ կապվածություն ունենալ միայն մի տեղից, դա ինքնին ռազմավարական սխալ է։ Եվ մենք post-factum այդ սխալի դառը պտուղները ճաշակելուց հետո է միայն, որ ինչ-որ շատ աղոտ փորձեր ենք անում դիվերսիֆիկացնելու մեր անվտանգային քաղաքականությունը, այդ թվում այլ հայացքով նայել մեր տարածաշրջանը։ Երբ որ գալիս է գործնականում ինչ որ մեկի կողմում կողմից մեր անվտանգությունը ապահովելու պահը, պարզվում է, ինչ որ մեկը մեր անվտանգությունը կամ չի ուզում, կամ չի կարողանում ապահովել։
Խոսելով տարածաշրջանում Ռուսաստանի ներկայության եւ դերակատարության մասին, Փաշինյանն ասել է, թե այդ երկրի կողմից ձեռնարկվող կամ չձեռնարկվող քայլերից կարելի է ենթադրել, որ Ռուսաստանը հեռանում է Հարավային Կովկասից։ Հայաստանի վարչապետը նաեւ շեշտել է, որ Լաչինի միջանցքը Ռուսաստանի խաղաղապահների հսկողության տակ չէ, թեև պիտի լիներ։ Փաշինյանի «Լա Ռեպուբլիկա» պարբերականին տված հարցազրույցում Ռուսաստանի վերաբերյալ հնչած այս տեսակետները, սակայն իրարանցում են առաջացրել ռուսական շրջանակներում։ Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը հայտարարել է, որ Ռուսաստանը մտադիր չէ լքել Հարավկովկասյան տարածաշրջանը։ Մենք խորապես հարգում ենք վարչապետ Փաշինյանին, բարձր են գնահատում նրա և նախագահ Պուտինի աշխատանքային ու շատ կարուցողական հարաբերությունները և հուսով ենք, որ այդ հարաբերությունները կշարունակեն լինել երկու երկրների սերտ գործակցության երաշխիք, բայց մենք չենք կարող համաձայնել պարոն վարչապետի այս թեզերի հետ։ Ռուսաստանը այս տարածաշրջանի բացարձակապես անբաժանելի մասն է, անփոխարինելի դերակատարը, ուստի ոչ մի տեղ չի կարող գնալ։ Մենք հանդիսանում ենք տարածաշրջանում անվտանգության ապահովման երաշխավորը։ Պեսկովի այս հայտարարությանը նախորդել է 10-ի հրապարակումը, որում լրատվամիջոցը հղումանելով իր անանուն դիվանագիտական աղբյուրին գրել էր, թե Մոսկվան անընդունելի է համարել Փաշինյանի հայտարարությունները։ Նաև Հայաստանի արտգործնախարարության մամուլի քարտուղարի պատասխանը Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցչի այն հայտարարությանը, թե իբրև Լաչինի միջանցքի արգելափակումը և դրա հետևանքով ստեղծված իրավիճակը հետևանքն է Հայաստանի վարչապետի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչելու վերաբերյալ հայտարարության։ Նույն աղբյուրն ընդգծել էր, որ փորձ է արվում Ռուսաստանին արհեստականորեն դուրս մղել Հարավային Կովկասից, Երևանն օգտագործելով որպես այդ նպատակի իրականացման միջոց։ Մոսկվան չափազանց դժգոհ է Հայաստանի ղեկավարության վերջին հրապարակային հայտարարություններից։ Ներառյալ իտալական «Լա Ռեպուբլիկա» թերթին տված հարցազրույցում Հայաստանի վարչապետի Նիկոլ Փաշինյանի ձևակերպումներն ու օգոստոսի 31-ին Հայաստանի Հանրապետության արտգործնախարարի մեկնաբանությունը, որոնք գնահատվում են անընդունելի իրենց տոնով ու բովանդակությամբ և որոնք միտված են սեփական սխալների պատասխանատվությունը Ռուսաստանի վրա բարդելուն։ Հարկ է նկատել, որ Հայաստանի արտգործնախարարությունը կետ-առ-կետ փաստերով ներկայացրել է իրադարձությունների հաջորդականությունը, ցույց տալով, որ Արցախում ստեղծված իրավիճակը Ռուսաստանի ստանձնած պարտավորությունների չկատարման հետևանքն է, ոչ թե Ալմաաթայի հռչակագրի վերահաստատման։ Իսկ 10 գործակալության հրապարակման մեջ տեղ գտած այն դիտարկմանը, թե Երևանն օգտագործվում է Ռուսաստանին Հարավային Կովկասից արհեստականորեն դուրս մղելու համար, հանրային հեռուստաընկերության եթերում պատասխանել է ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանը, նշելով. Ընդհանրապես տրամաբանություն չկա այն պնդման մեջ, որ Հայաստանը հակառուսական գործիք է, չկա որևէ փաստ դրա մասին վկայող, և չի կարող լինել որևէ արժանահավատ վերլուծություն դրա մասին վկայող, որովհետև Հայաստանի Հանրապետությունը իրեն միշտ դուրս է դրել աշխարհաքաղաքական բախումներից, դա եղել է և 2018 թվականից առաջ, և 2018 թվականից հետո, և Հայաստանի Հանրապետությունը իր բոլոր դաշնակցային պարտավորությունները միշտ կատարել։ Ռուբինյանի խոսքով սխալ է նաև պնդումը, թե իշխանությունները ՀԱՊԿ-ի դիտորդների փոխարեն նախընտրել են Եվրոպական միության դիտորդներին։ Նա հիշեցրել է, Եվրամիության դիտորդների ժամանելու կամ գալու վերաբերյալ քաղաքական որոշումը կայացվել է 2022 թվականի հոկտեմբերին Պրահայում։ Կհիշեք Քարակողմ հանդիպումը, և այդ պահի դրությամբ ՀԱՊԿ խաղապահների թեմա գոյություն չուներ։ Դրանից առաջ կարճաժամկետ առաքելություն, եթե կհիշեք, ՀԱՊԿ-ի եկել էր, այսինքն սեպտեմբերյան ադրբեջանական հարձակումից հետո, բայց Պրահայից առաջ եկել և գնացել էր։ Այսինքն մեր առջև երբեք ընտրություն դրված չի եղել ընտրել ԵՄ-ը դիտորդների կամ ՀԱՊԿ դիտորդների։ ՀԱՊԿ դիտորդների թեման բացվել է դրանից հետո արդեն, երբ որ արդեն իսկ քաղաքական որոշում կար ԵՄ-ը դիտորդների վերաբերյալ, և ՀԱՊԿ առաքելությունը նույնպես չի մերժվելի։ Ռուբինյանը հիշեցրեց, Հայաստանի վրա հարձակման ժամանակ Հայաստանը որպես ՀԱՊԿ անդամ իրավացիորեն ակնկալել է, որ կֆիքսվի Հայաստանի ինքնիշխան տարածքի վրա հարձակում է տեղի ունեցել, որը կդատապարտվի և մեր երկիրն աջակցություն կստանա ՀԱՊԿ-ից, ինչն իհարկե տեղի չունեցավ։ Մինչև Ռուսաստանում անանուն աղբյուրներ կամ պաշտոնյաներ զբաղված են Հայաստանի հասցեին քննադատություններ հնչեցնելով, Արցախում հումանիտար իրավիճակ նորեցոր ավելի է սրվում, մարդիկ սովահար են լինում, ցորենի ու այլ Յուրի Պաշարներն էլ գրեթե սպառվել են։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։ Վերջին օրերին Հայաստանի առաջին դեմքերի հարցազրույցներից ճղաձգվել է հատկապես Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչ Տիկին Մարիա Զախարովան, որն այսօր կայացած հերթական ճեպազրույցի ժամանակ իրեն իրավունք է վերապահել կարգի հրավիրել նրանց։
Նա նաև հայտարարել է, թե պաշտոնական Մոսկվան Երևանից պարզաբանումներ է խնդրել Հայաստանի խորհրդանի կողմից Ռոմի ստատուտի վավերացման վերաբերյալ։ Նա նշել է, թե այդ պարզաբանումները ստանալուց հետո կորոշեն հետագա քայլերը։ Իսկ անդրադառնալով սոտքի ուղղությամբ Ադրբեջանի վերջին ագրեսիային, Զախարովան կողմերին կոչ արել զերծ մնալ այնպիսի գործողություններից, որոնք կարող են հանգեցնել լարվածության նոր սրացման և զոհերի։ Տվյալ ողբերգական միջադեպը եւս մեկ անգամ ցույց տվեց Հայաստանում տեղակայված եվրոպական դիտորդների աշխատանքի ցածր արդյունավետությունը։ Պահանջում ենք պարբերական ակտիվ աշխատանք իրականացնել հայ-ադրբեջանական սահմանի սահմանազատման եւ սահմանագծման ուղղությամբ ռուսական խորհրդատվական աջակցությամբ, միաժամանակ վստահության ամրապնդման միջոցների ձեռնարկմամբ, նշել է Զախարովան։ Նրա խոսքով Մոսկվան հանդես է գալիս հայ-ադրբեջանական սահմանին հապկի առաքելության տեղակայման օգտին, կազմակերպության մյուս անդամները պատրաստակամություն են հայտնել այդ կապակցությամբ։ Գնդակը Երևանի դաշտում է, հավելել է Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ խոսնակը։ Անցած մի քանի օրերին Եվրոպական Միության առաքելությունը Հայաստանում մտահոգությամբ ականատես եղավ Հայաստանի և Ադրբեջանի սահմանային տարածքներում լարվածության և շարունակական կրակոցների աճին։ Այս մասին հայտնում է Հայաստանում ԵՄ առաքելությունը, նշելով, որ պարեկները մշտադիտարկում են սահմանային տարածքները և հակամարտության հատվածները զեկուցելու ռազմական գործողությունների և անվտանգության պահպանման մասին։ Առաքելության տարածած հաղորդագրությունում նաև նշվում է, որ իրավիճակի մասին զեկուցել են Բրյուսելին։ Հայաստանի նախագահ Վահագն Խաչատուրյանը հրամանագիր է ստորագրել Վիկտոր Բիագովին հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունում Հայաստանի Հանրապետության մշտական և լիազոր ներկայացուցչի պաշտոնից հետ կանչելու մասին։ Այլ հրամանագրով Բիագովը նշանակվել է Նիդերլանդների թագավորությունում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան և քիմիական զենքի արգելման կազմակերպությունում Հայաստանի Հանրապետության մշտական ներկայացուցիչ։ Իսկ Տիգրան Բալայանը նշանակվել է Բելգիայի թագավորությունում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան, նաև Եվրոպական Միությունում Հայաստանի Հանրապետության ներկայացուցչության ղեկավար։ Անդրադառնանք այլ թեմաների, կբարեփոխվի պետական նպաստների նշանակման ոլորտը, կհստակեցեն մինչև 2 տարեկան երեխայի խնամքի, ծննդյան միանվագ նպաստների նշանակման և վճարման գործընթացները։ Կառավարության հեղինակած պետական նպաստների մասին օրենքի նախագիծը քննարկվել է ազգային ժողովի աշխատանքի և սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի հերթական նիստում։ Նախագծով առաջարկվում է ֆունկցիոնալության խոր աստիճանի սահմանափակումով կամ ֆունկցիոնալության ծանր աստիճանի սահմանափակումով անձանց ընտանեկան և սոցիալական նպաստի, նաև հրատապ օգնության դիմումի հիման վրա նպաստը վճարել կանխի կամ անկանխիկ եղանակով, ըստ հիմնական զեկուցող Հայաստանի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի տեղակալ Դավիթ Խաչատրյանի, նախագծով հստակեցվում են նաև երեխայի ծննդյան միանվագ նպաստ նշանակելու պայմանները օտարերկրյա քաղաքացի ծնողի համար։ Առաջարկում ենք նաև հստակեցնել երեխայի ծննդյան միանվագ նպաստ նշանակելու պայմանները օտարերկրյա քաղաքացի ծնողի համար և այն դեպքում, երբ նոր ծնված երեխայի ծննդի պետական գրանցումն իրականացրել է օտարերկրյա պետության իրավասում մարմինը։ Օտարերկրյա պետությունում Հայաստանի Հանրապետության դիվանագիտական ծառայության մարմիններում դիվանագիտական ծառայության պաշտոններ զբաղեցնող անձի, նրա օտարերկրյա պետությունում գտնվող ամուսնուն, Հայաստանի Հանրապետության քաղաքացի հանդիսացող դիվանագիտական ծառայության մարմիններում վարչատեխնիկական կամ սպասարկման անձնակազմում աշխատող անձի երեխայի ծննդյան միանվագ նպաստ նշանակել, եթե երեխայի ծննդի պետական գրանցումն իրականացրել է Հայաստանի Հանրապետության դիվանագիտական ծառայության մարմինը։ Այս դեպքում երեխայի ծննդյան միանվագ նպաստ նշանակելու համար դիմելու, նշանակելու և վճարելու առանձնահատկությունները սահմանվելու է արդեն Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից։ Օրենքից առաջարկում ենք հանել երեխայի ծննդյան միանվագ նպաստ նշանակելուց և վճարելուց հետո նշանակված նպաստը բռնագանձելու պահանջն այն դեպքում, երբ նոր ծնված երեխայի հերթական կարգաթիվը որոշելու համար հաշվի առնված երեխան կամ նոր ծնված երեխան նպաստ նշանակելուց հետո հայտնվում են մանկատանը, հաշվի առնելով, որ երեխայի ծննդյան միանվագ նպաստը պարբերական բնույթ չունի, տրվում է կոնկրետ ծննդյան կապակցությամբ և իրավունք տվող պայմանները սահմանված են դիմելու օրվա դրությամբ։ Օդային ճանապարհով փորձ է արվել Հայաստան ներմուծել առանց հայտարարագրման ադամանդանման քարեր և բրենդային հագուստ, կազմվել է մաքսային կանոնների խախտման վերաբերյալ արձանագրություն, մանրամասները ներկայացվող տեսանյութում։ Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեի Արամեդյան մաքսատուն վարչությունում օրերս հայտնաբերվել է մաքսային կանոնների խախտման նոր դեպք։
Dubai Yerevan չվերթով ժամանած Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Պեկարևմտյան Մաքսատոն վարչության օրվորների մաքսային հսկողության բաժնում հատել է կանաչ ուղու մուտքի գիծը, որը համարվում է մաքսային հայտարարագրման ենթակապրանքների բացակայության մասին ֆիզիկական անձի կողմից արված հայտարարություն։ Մաքսային հայտարարագրման ենթակապրանքների տեղափոխման վերաբերյալ հիմնավոր կասկածներ ունենալով կանաչուղի մաքսային հսկողության գոտու ելքի գիծը հատելուց հետո Հարավմտյան Մաքսատոն վարչության մաքսային ծառայողները Հայաստանի Հանրապետության քաղաքացուն ուղեկցել են կարմիր ուղի մաքսային հսկողության գոտի։ Վերջինս ենթարկվել է մաքսային հսկողության։ Արդյունքում հայտնաբերվել են 655 գրամ ադամանդանման քարեր, դասավորված պոլիեթիլենային 10 տարբեր փաթեթում, յուրաքանչյուրի վրա կարատի և հատի նշագրմամբ։ Հսկողության արդյունքում հայտնաբերվել է նաև Պիեր Գարտեն ապրանքանիշի 20 կիլոգրամ կանացի և տղամարդու հագուստ, կոշկեղեն շապիկներ, պայուսակներ, սպորտային կոստյում և գուլպաներ։ Կազմվել է մաքսային կանոնների խախտման վերաբերյալ արձանագրություն։ Մաքսային կարգավորման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 316-րդ հոդվածով և վարչական վարույթի փաստաթղթերը ներկայացվել են ՊԵԿ իրավաբանական վարչություն, հետագա ընթացքն ապահովելու համար։ Հայաստանում զբոսաշրջությունը զարգացնելու նպատակով այս տարի զբոսաշրջային կոմիտեն աջակցում է 17 փառատոնների անցկացմանը, որը հնարավորություն կտա Հայաստանին դառնալու ճանաչելի որպես զբոսաշրջության հետաքրքիր ուղություն, նաև կնպաստի ներքին տուրիզմի զարգացմանը։ Սեպտեմբերի 9-ին Տավուշի Դիլիջան քաղաքում կանցկացվի արվեստների և արհեստների միջազգային փառատոնը, որին ներկայացված են Հայաստանի բոլոր մարզերը։ Մասնակիցները կներկայացնեն դեկորատիվ կիրառական արվեստի, գորգարվեստի, ասեղնագործության, փայտարվեստի, դարբնագործության, ազգային տարազների, տիկնիկագործության, կերպարվեստի բացառիկ գործեր ու նմուշներ, նաև զարդեր։ Զբոսաշրջիկը մեր բոլոր մեկ վայրում կարող է ծանոթանալ ամբողջ Հայաստանի հետ։ Ամբողջ Հայաստանի մշակույթի զբոսաշրջային կենտրոնների, քանի որ նաև զբոսաշրջային ներուժն է ներկայացվում։ Փառատոնի շրջանակներում կանցկացվեն վարպետության դասեր, կներկայացվեն աշխարհի տարբեր երկրների ներկայացուցիչների մշակույթը և խոհանոցը, կլինի գինու համտես, լավաշի թխման, արարողակարգ։ Փառատոնին կմասնակցեն նաև ազգային փոքրամասնությունները։ Փառատոնը ընդգրկում է Հայաստանի բոլոր մարզերը, Հայաստանի բոլոր մարզերի հերո և մոտիկ համայնքները ներկայացված են առանձին տաղավարներով, նաև Հայաստանում հավատարմագրված դեսպանություններ ու պատոսություններ, որոնք բերում են իրենց ազգային ֆոլկլորը, մշակույթը առանձին տաղավարներով։ Հայկական արվեստներին և արհեստներին ծանոթանալուց հետո այցելուները սեպտեմբերի 23-ին հնարավորություն ունեն մասնակցելու արդեն ավանդական դարձած Գաթայի փառատոնին, որն այս տարի 7-րդ անգամ կանցկացվի Վայոց ձորի մարզի Խաչիկ գյուղում։ Բնակիչներն ալյուրից, կարաքից և շաքարից պատրաստելու են հայկական ավանդական ամենակաղցրահամաղանդերը։ Այցելուները ազգային երկու պարի ուղեկցությամբ կհետևեն գաթաների պատրաստմանը, ապա կհամտեսեն դրանք։ Խաչիկը այն ողտրի գյուղերից մեկն է, որը ունի հարուստ պատմամշակութային ժառանգություն և ավանդույթներ և պահպանված ավանդույթներ։ Այդ օրը մարդիկ մասնակցելով փառատոնին հնարավորություն կունենան մի մասը դառնալու և մասնակցելու ամբողջ գործընթացին, ինչպես նաև համտեսելու ամենամեծ գաթան, նշեմ, որ 2017 թվականին պատրաստվել է ամենամեծ գաթան, մոտ 3 մետր 70 սանտիմետր տրամագծով, այս տարի մենք ընդլայնելու են գաթայի ծավալները, բայց բացի մեծ գաթան համտեսելուց նաև հնարավորություն կունենան համտեսելու տարբեր տեսակի գաթաներ, տարբեր միջուկներով, չրերով, խոտաբույսերով։ Փառատոնի ընթացքում պատրաստվում է մեծ գաթա, որն այնուհետև բաժանվում է հյուրերին։ Ամենամեծ գաթան թխվել է 2017 թվականին 3 մետր 70 սանտիմետր տրամագծով։ Այս տարի նախատեսվում է պատրաստել ավելի քան 4 մետր տրամագծով գաթա։ Փառատոնի ընթացքում մարդիկ ոչ միայն հնարավորություն են ունենալու համտեսելու, այլ նաև հնարավորություն կունենան օգտվելու տուրիզմի այլ ձևերի, ցարգացային տուրիզմից, որովհետև Խաչիկը բացի գաթայի փառատոնը իրականացնելուց նաև ունի շատ հարուստ տեսաբազմազանություն, ինչպիսիք են բեզարյան այծերը, գորշ արջը, հայկական մուֆլոնը, կովկասյան ձարյուծը։ Եթե այցելուները ցանկանան, կարող են նաև օգտվել քայլարշավներից կամ կենդանիների դիտարկումներից։ Բացի գաթայից Խաչիկ գյուղի հյուրընկալ բնակիչները այցելուներին հյուրասիրելու են գյուղի ավանդական ու յուրահատուկ կերակուրները։ Բացի գաստրոտուրիզմից այցելուները կարող են օգտվել նաև արկածային ու մշակութային զբոսաշրջությունից, քանի որ գյուղը թեպետ սահմանամերձ է, սակայն հարուստ է տարբեր տեսարժան ու մշակութային վայրերով։
ի տարբերություն, ասենք, մնացած գյուղերի, Խաչիկը պահպանել է իր ավանդույթները։ Ինքը մի քիչ երևի կտրված, Սարում ավելի շատ ապրող ժողովուրդ, իրենք ավելի շատ ավանդապաշտ եւ ավանդույթ պահպանող ժողովուրդ են եւ այնտեղի յուրաքանչյուր խորտիկ, այսպես ասած, սկսած գաթայից, վերջացած լավաշով եւ այլն ամբողջությամբ իրենցից ներկայացնում են մեր ազգային կոլորիտը։ Փառատոնների իրականացման աջակցում է Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի Նախարարության Զբոսաշրջության Կոմիտեն։ Նպատակը Հայաստանն աշխարհում զբոսաշրջության հետագրքիր ուղղություն դարձնելն է։ Ռիտա Մնացականյան, Free News, Ազատ Լուրեր։ Եվ կարճատև գովազդային դադարից հետո կշարունակենք թողարկումը։ Շարունակում ենք թողարկումը ռուս-ուկրաինական պատերազմի մեկնարկից ի վեր Հայաստան առաջին անգամ հումանիտար օգնություն է ուղարկել Ուկրաինա։ Այս մասին հայտնում է Ազատությունը հղումանելով արտգործնախարարության իրաղբյուրին, թե ինչ չափի ու ինչպիսի օգնության մասին է խոսքը դեռ հայտնի չէ։ Բաղը Կիևում մեկնարկելու է առաջին տիկնաց և պարոնների երրորդ գագաթնաժողովը, որին նաև Հայաստանի վարչապետի տիկինն է մասնակցելու ու նա էլ անձամբ օգնությունը պետք է փոխանցի։ Ըստ նույն աղբյուրի դրա մասին Երևանը շուտով կհայտնի։ Արտաքին գործերի նախարարությունից և կառավարությունից դեռևս պաշտոնապես չեն մեկնաբանել այս տեղեկությունը։ Հնդկաստանի կառավարությունը մտադիր է փոխել երկրի պաշտոնական անվանումը և վերադարձնել նախկին անվանումը՝ Բհարատ։ Համապատասխան բանաձևը կարող է ներկայացվել խորհրդարանի արտահերտ նիստում, որը տեղի կունենա սեպտեմբերի 18-ից 22-ը։ Հնդկաստանի կոնգրեսի ղեկավարը հաստատել է, որ G20-ի ընթրիքի պաշտոնական հրավերները Հնդկաստանի նախագահի անունից ուղարկվել են Բհարատի նախագահ ձևով, սովորական Հնդկաստանի նախագահի փոխարեն։ Միջազգային մսլուրերը տեսաշարով։ Հունաստանում հորդարատ անձրևները հեղեղումներ են առաջացրել, որի հետևանքով մեկ մարդ մահացել է եւս մեկը անհետ կորել։ Տարերքներից տուժել են Վոլոս քաղաքը եւ հարակից մի քանի բնակավայրեր։ Այնտեղ ջրածածկ են եղել հարյուրավոր տներ եւ ճանապարհներ։ Օթերևութաբանները նախազգուշացնում են, որ առաջիկա օրերին երկրում վատ եղանակային պայմանները կշարունակվեն։ Սպասվում է նաեւ, որ տեղումները կհասնեն 650-ից 700 մմ։
Taiwan. Ucraina can zorkere sharuna kumen haka harta koha kan gorzogutunere yevara chen sharjvel Bakhmuti u Zaporozhyei shrjani arevmutkum. Ucraina zinvats uzheri glkhavor shtabe haytnele vor Ucraina kan uzhere harta koha kan gorzogutunere nirakanatsnum Melitopoli ughutyan prusakan mikhani aghpyur nshele vor Ucraina kan uzhere sharuna kumen gorzel Dnepri dzakh apin Khersoni shrjani okupatsvats hatvatsum. Ռուսաստանում հակաօթային պաշտպանության համակարգերը գիշերը ոչնչացրել են անօթաչու թռչող սարքեր Կալուգայի մարզում, Մոսկվայի մարզի, Իստրայի շրջանում, նաև Տվերի մարզում։ ՀԱԹՍ-ները փորձում էին հարձակում իրականացնել Մոսկվայի վրա։ Նախնական տվյալներով Իստրայի շրջանում բեկորներն ընկնելու հետևանքով վնասվել է կենցաղային օբյեկտ։ Օպերատիվ ծառայություններն աշխատում են հետևանքների վերացման ուղղությամբ։ Սոչիում Ռուսաստանի եւ Թուրքիայի նախագահներ Վլադիմիր Պուտինի եւ Ռեջեփ Էրդողանի բանակցություններից հետո տեղի է ունեցել մամուլի ասուլիս։ Թուրքիայի նախագահը հայտարարել է, որ իր երկիրը պատրաստ է միջնորդի դեր ստանձնելու ուկրաինական հակամարտության կարգավորման հարցում։ Վլադիմիր Պուտինն էլ հաստատել է, որ Ռուսաստանը պատրաստ է մտածել հացահատիկի գործարքի վերականգնման մասին, բայց միայն ռուսական գյուղարտադրանքի արտահանման սահմանափակումների վերացումից հետո։ Նրա խոսքով Ռուսաստանը հացահատիկի գործարքին կվերադառնա իր բոլոր պահանջների կատարումից հետո մի քանի օրվա ընթացքում։ Ռուսաստանի նախագահը հերթական անգամ Կիևին մեղադրել է, որ ուկրաինական կողմը հումանիտար միջանցքներն օգտագործել է ահաբեկչական հարձակումների համար։ Մինչդեռ Ռուսաստանն ապահովել է անվտանգությունը հացահատիկի միջանցքով։ Պուտինը նաև հայտարարել է, որ Ռուսաստանը երբեք չի հրաժարվել ուկրաինական հարցի շուրջ բանակցություններից։ Եվ թողարկման վերջում հայտնենք, որ կյանքից հեռացել է Օլիմպիական խաղերի երրակի, աշխարհի քառակի ու Եվրոպայի կրկնակի չեմպիոն 20-րդ դարի լավագույն հայ մարզիկ Հայաստանի մարմնամարզության ֆեդերացիայի պատվավոր նախագահ Ալբերտ Ազարյանը։ Մարմնամարզության միջազգային ֆեդերացիայի հավաստագրման համաձայն օղակների վրա նրա կատարած վարժությունների համալիրը պաշտոնապես անվանակոչվել է Ազարյանական խաչ։ Թվարկումից անմիջապես հետո ազատ զրույցի տաղավարում Արթուր Կիրակոսյանը կզրուցի ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության նախագահ Հովսեփ Խոշուդյանի հետ։ Այսքանն էին առանձնացրել գլխավոր ժամի համար, վերջում կարող եք ծանոթանալ նաև եղանակի տեսությանը։ Ցտեսություն։